Սուբվենցիոն ծրագրերի ընթացքին ծանոթանալու նպատակով Գեղարքունիքի մարզպետ Գնես Սանոսյանն այցելել է Գավառի տարածաշրջանի Գեղարքունիք, Լանջախպյուր, Սարուխան և Գանձակ համայնքներ։ Այդ համայնքներում կան ոռոգման ցանցերի ծրագրեր խմելու, ջրագիծ ունենք, ասֆալտապատման աշխատանքներ, փողոցային լուսավորության, Գանձակ համայնքում իրականացվում է նաև հրատապ խոշոր ծրագիր մոտ 300 միլիոն դրամ արժողությամբ ասֆալտապատման։ Իրականացվող շինարարական աշխատանքներից մարզպետն առանձնահատուկ կարևորություն տվեց Գեղարքունիք համայնքի մանկապարտեզի կառուցմանը։ Այն տեղակայված է համայնքի մշակույթի տանը։ Շինարարական աշխատանքներ անել արդյունքում արդեն կսկսի գործել համայնքում չափորոշիչներին համապատասխան մանկապարտեզի շենքը։ Մարզպետը դիտարկված աշխատանքներն ընդհանուր առմամբ բավարար գնահատեց։ Այստեղ երկու խնդիր ունենք կապված Սարուխանի մանկապարտեզի հետ, որ դեռ նախագծման աշխատանքները նոր ավարտական փուլ են մտնում և խնդիր ունենք այս տարի սկսել թե տեղափոխել հաջորդ տարի ծրագիրը։ Մյուսները ընթացքի մեջ են, շինարարների հետ անընդհատ խոսում ենք, աշխատանքների տեղերում շինարարներին կանչում ենք, ներկայացնում ենք, եթե դժգոհություններ կա, խնդիրներ կա, որպեսզի կարողանան ավարտել և միայն դրանց վերացման դեպքում նոր աշխատանքները կընդունեն։ Ընդհանուր իրականացվող ծրագրերից հաջորդ տարի կտեղափոխվի միայն Գանձակի ճանապարհաշինությունը, հաշվի առնելով դրա ծավալները։ Անահիտ Կարեյան, Խոսրով Խլղաթյան, Ֆելիքս Ղազարյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։